Բարև ձեզ։ Տերմ 24-ի հարցազրույցն է տեղาวարում զրուցակիցը Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, մեզ մոտ գալու համար բառsection ձեր կարծիքը գուզեի լսել հետեւյալի մասին։ Հիմա խոսակցությունները շատ են, մասնավորապես Արցախի պաշտպանության բանակի գազམ་քանդման վերաբերյալ։ Նախ ձեր կարծիքը առասարակ դուք պատկերացնում եք, որ Արցախի անվտանգությունը կարող ենք երաշխավորել առանց արդհաղ, Արցախի պաշտպանության բանակ ունենալու։ Մեր երկրի համար առավել ևս ապտերազմից հետո հիմնական ֆունտիրը դարրել է բանակը։ Քանի որ վտանգները, վտանգը, նոր ապտերազմի վտանգը բացառել որևէ մեկը չի կարող։ Ակնհայտ է, որ այս պատերազմը երկարացրեց ցամանը, թե Արցախի պաշտպանության բանակի համար, թե Հայաստանի պաշտպանության նախարարության համար, նաև Ադրբեջանի համար, եւ այս պատերազմը որոշակի փոփոխությունների խնդիր դրեց տվյալ աս առանապահ զորքեր թե Արցախում, թե Հայաստանում, այսինքն հայաստանի, թե հայկական բանակում այս նոր իրավիճակը թելադրում է, թե Արցախի բանակում պիտի տեղի ունենան ստրուկտուրային փոփոխություններ։ Իմիջայլոց այդ թեմայով խոսում են նաև բոլոր են մարտիկ, ովքեր պետական կառավարման փորձ են ունեցել ու առաջին դեմքեր են եղել, առաջինը ես չեմ, որ այդ մասին ասում եմ, ու գիտնում եմ որ ճիշտ են ասում։ Որ նման խոսություններ պիտի արվեն, որովհետև խնդիրները, որոնք արդեն դրվում են Հայաստանի բանակի Արցախի բանակի համար, դրանք բացարձակ տարբեր խնդիրներ են, տարբեր ճահաններով։ Հետևաբար, երբ որ դու ունենում ես արդեն ճահանապահ զորքեր խոսքս հայաստանի մասին, նույնն էլ հավանաբար Ղարաբաղի մասին, դու պիտի ունենաս նաև զորքերի մի այլ տեսակ, որը բացարձակ այլ սպառազինություն պիտի ունենա։ Եվ այլ խնդիրներ լույսի այսինքն համակարգային փոփոխությունների խնդիր է առաջանում այս դեպքում եւ այս առումով անունը չի իայականը բայց որ փոփոխություններն անհրաժեշտ են ութե արցախի պաշտպանության բանակը թե հայաստանի պաշտպանության նախարարությունը պիտի ստրուկտուրային փոփոխություններ անեն դա իմ համար անկասկած է ի՞նչն եմ դրական համարում դրական համարում եմ այն որ այսօրվա հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարը նշանակվել վաղարշակ հալությունյան ում ես շատ լավ ճանաչում եմ ում հետ առաջինը հիմնադրեցին քանրապետություն քուսակցությունը եւ 2003-ից 2006 թվականներ միջով 5 թվականներ, երբ որ անթատ միտինգներ էր Վաղարշակ հարությունյանը ձերբակալված, գեներալի կոչումից զրկվեց եւ այլ եւ այլ այդ ժամանակները, այդ այդ օրերին տարի տարուկսիչապ ես ապրել եմ Վաղարշակ հարությունյանի տանը, որովհետեւ Երևանում ապրելու տեղ չունه‌ای ու այդ ու ժամերին գնալ գալ հարmarch ու այդ մարտուն ամբողջությամբ եմ opatkerածնում ու վստահաբար եմ ասում որ Վաղարշակ Հարությունյանը իր կերպով համակարքային մարտ է։ Ինքը համակարքերին հրաշալի է դիտաբետում եւ կարծում եմ, որ այդ առումով շատ ճիշտ ընդրություն է։ Վաղարշակ Հարությունյանի ընդրությունը, որովհետեւ ինքը ավելի շատ ձևավորող է, համակարքեր ձևավորող է, ցանկացած խնդրի համակարքային մոտեցում ցույցաբերող է, ական կոնկրետ ուղությունների վրա զարգացող։ Իհարկե, պաշտպանության բանակի, թե պաշտպանության նախարարության խնդիրները պիտի լուծվեն կոլեկտիվ։ Այդ մի մարտու ստեղծած համակարգով չի, որովհետեւ այդտեղ սկսած սպառազինությունից հրետանոց մինչև ոթային ուժեր պիտի այս համակարգերի ներկայացիները հավակվեն ու նոր սխեմաներ դնեն, բայց այն հիմնական սխեման, որը պիտի դրվի այդ համակարգային փոփոխությունները, որը միանշանակ անհրաժեշտ է որը քննարկելու թեմա այլ չի, որ անհրաժեշտ է նոր իրավիճակների համար, թե Արցախի պաշտպանության բանակի параգայում, թե Հայաստանի հանրապետության բանակի параգայում սահմանապահ եւ հարվածային զորքեր ունենալու խնդիրը, այս միանշանակ է։ Մենք արդեն այլ իրավիճակներում ենք եւ բանակի հետ կապված այլ խնդիրներ ունենք ու լուծելու, որը շատ-շատ կարեւոր է, ģեր կարեւոր խնդիր է։ Նաեւ այս թեմային անդրադառնալով, Կուզենայի ģեր կարեւոր համարել ազգային անվտանգության և ներքին գործերի եւ ոստիկանության խնդիրը։ Պիտի դի դիմեմ ազգային ամտանգության եւ ոստիկանության ու աշխատողներին, որովհետեւ այս օրվա քաղաքական իրավիճակում, ներքաղաքական իրավիճակում իրենց դերը յեր կարևոր է։ Այս սահմանին կանգնած զինվորի ճակ կարևոր է։ Պատերազմից հետո նոման պարտությունից հետո Փարկասսոյ եւ նաեւ ապրեն իրենք, կեցեն իրենք, որ Հայաստանին ներսում չկրակվեց ես աչքով չտամ լուրջ ձերբերում են բայց կարող ապրեն ազգային անվտանգության ծառայության տղաները ապրեն մեր ոստիկանությունը որ կարողացան այնպես անել որ պատերազմից հետո այս պարտությունից հետո Հայաստանի Հանրապետության ներսում չկրակվեց որովհետեւ երբ որ կրակում են դրսում ու ընդտեղես զոհ ունենում այդ ուրիշ խնդիր է երբ որ ներսում իրար վրա է սկրակում այդ բացարձակ ուրիշ խնդիր է ես ուզում եմ դիմելով իրենց ասել որ պահեք է դուք չեք ծառայում իշխանությանը Ձեր խնդիրը իշխանությունը պահելը չի։ Ձեր խնդիրը երկրուն կայունություն պահելն է։ Ձեր խնդիրը անաչար լինելն է, այս պետության հիմքը այսօր ներսում դուք եք։ Ազգային անվտանգությունը լուրջ առելիքներ ունի, ոստիկանությունը լուրջ առելիքներ ունի։ Այս երկրի կայունության ապահովողը այսօր իրենք են։ Ու այդ գործը պիտի անեն սրբորեն, առ այսօր ինչ արել են շնորհակալ ենք։ Բայց այդ գործը պիտի պահեմ, որ երկրի ներսում մեր մոտ հանկարծ ճանցնի այս իրար դեմ, իրար հակադիր իրար ամենավերջին բարriersով՝ պիտակավորող խմբերի իրար դեմ զենք կիրառելուն։ Էս ģեր կարևոր խնդիր է։ Եվ էս առումով կուզենայի, որ էս սկսած գործը նայվի այստեղ ստրուկտուրային փոփոխություններ տեղի ունենային, որովհետև իրենց մոդելը իրավիճակ փոխվել, եւ էս առումով համալայն որ իրենք կան մարտիկ ովքեր է տեսնում են ու իրենց գնահատում են։ Պարոն Սաքսեն, կարևորեցիք վեր հայկական զինված ուժերի վերականգնումը, Ինչ քրքիրը մենք այսօր ինչ ունենք առ հասարակ, այսինքն ամեն ինչ պետք է սկսել զրոից կառուցել։ Այս ցաներ պատերազմից հետո ինչպես էր եղբայրն է արել 90-ականներին, թե մենք ունենք ինչ-որ բան, որի վրա կարող ենք վերականգնվել։ Մենք 90-ական թվականներին չունեինք ընդհանրապես բանակ չունենք զրո սպառազինություն եւ Պարկուպատիվեն մարտկանց առաջին նախագահի օվ հրաման տвец Հայաստանի պաշտպանության նախարարության ձևավորելու եւ պաշտպանության նախարարին իմ եղբորը, ով առաջին կարդեր դրեց, որ պատերազմ մղելով ֆիդայական ճոկատներից երկրապահը կազմավորելով այդ բոլոր ճոկատներին միտեղ բերելով այդ վերացեց բանակի։ Եվ այդ բանակը ելեց հաղթանակներ։ Մենք առաջ անցանք հակառակորդից նախ նրանով, որ ավելի շուտ ձևավորեցինք բանակը, ոչ այդ իրենք կկրվում էին ճոկատների մակարտակով եւ դրա համար բարտվեցին եւ դրանից հետո բանակը բանակաշինության պառաչ ընկնելով մենք դարձանք տարածաշրջանի ամենամարտունակ բանակը ու այս առումով շատ կարեւոր խնդիրներ կա որոնք պիտի արվեր ու մենք չենք հասնի այսօրվա այսօրվան այսինքը դեռ 99 թվականին արդեն եղբայրս ասում էր որ հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պահանջները օր-օրի որ -որ ավելանում են ու տնտեսությունը հետ է մնում այդ պահանջները բավարարելուց դրա համար էր որ ինքը մտավ քաղաքականության մեջ մտավ հանրապետական կուսակցություն եւ գնաց վարչապետ դառնալու որպեսզի այդ տնտեսական խնդիրները լուծի որպեսզի Հայաստանի Հանրապետության բանակը հետ չմնա սպառազինության այն գործընթացներից ինչուներ Ադրբեջանը 2004 թվականից սկսած Սպառազինությունների մրցավազքում Ադրբեջանը սկսեց կտրուկ առաջ անցնել, որովհետև այդ նավթի, գազի եկող գումարներն արդեն մտան Ադրբեջան, եւ Ալիևը սկսեց հասկանալ, որ ինքը հզորանում է ու արդեն կարող է ուժերի դիրքերից խոսել։ Իսկ այդ ընթացքում Հայաստանի իշխանությունները, ասում են, հույրանոցներ կառուցեն, բենզալցակայաններ, հայաստանի ապագան սпасարկումն է եւ այլը։ Այս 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 գծի վրա է դրաստանում ու Հայաստանի բանկը օրոժի որ իր սպառազինության մակարդակով սկսեց մնալ այն դիրքերի վրա ու այն են մտակարալման ենթատեքստում ճաշված նաև կոռուպցիան եւ այլը ճաշված նաև որ այդ սպաների մի մասը որոնք փարայը ուղի էին անցել չդիմացան խաղաղության փորձությանը սկսեցին հարստանալ ճոխությունների եւ այլը արդյունքը եղավ եկավ հասավ սրան որ ադրբեջանը բազմակի անգամ ավելի շատ սպառազինություններ, որ ինքը բազմամիլիարդ գումարներ էր դրել, որ ինքը ոչ հապկի, ոչ ՅԱՏՄ-ի անդամ լինելով կարողացել էր զենք գնել Իսրայելից, սկսած մինչև, չգիտեմ, Հնդկաստան ու մինչև Ռուսաստան, ու ինքը շատ առաջ էր մեզանից ու 21-րդ դարի բանակը, 21-րդ դարի տեխնոլոգիաներով եւ պատերազմը վարելու մեթոդներով Թուրքիայի օժանդակությամբ, турկական գեներալների անմիջական ՆԱՏՕ-յական փորձով ռեկավարմամբ ահաբեկիչներով կարողացավ հաղթել հայկական բանակին։ Հիմա մեր զինուժի վերականգնման process-ը ո՞նց է դੱਸվում։ Հիմա մենք մենք իհարկե՝ ի տարբերություն 90-ական թվականների, մենք ունենք բանակ, ու այդ բանակի հիմքերը դրած են։ Մենք ունենք պաշտպանության նախարարության հրաշալի շենք։ Այն ժամանակ, եթե տեսնեք, դա եղբայրս ինչ պայմաններով, ինչ-ինչ Շենգենի միջոցներով Ու ինչ ամենակից ուշադրությունը տրվում էր հակոստին կոճումներին եւ այլին, բայց դրա հենքի վրա ստեղծվեց բանակ։ Այսօր մենք այդ ամենիշտ ունենք, մեր բանակը կա։ Մեր բանակի սպառազինությունը հիմալը լրացնում է։ Մեր բանակը այսօր մեր սահմանները պահում է։ Մեր բանակը, մեր սահմանները եւ Արցախի սահմանները այսօր ծան։ Իհարկե կա լուրջ խնդիր։ Մենք սպառազինություն են կորցրել այս պատերազմում մոկ մենք հոգեբանական ապարտություն ենք նայե տարել եւ այս շատ կարեւոր խնդիր է ու մեր քաղաքական գործիչները ի՞նչ են անում փոխ, փոխանակ այդ հոգեբանական ապարտությունը փորձեն հանել փորձում են այլ ավելի խորացնել հասցնել այդ նվաստության աշխանին մեր համացանցում ավելի շատ տարածում են ադրբեջանի ադրբեջանը գովեստող կամ իլամ ալիևի արած հայտարարությունները քանestեղի են քաղաքական գործիչները ովքեր ասում են հույս կա ぼդքի կանգնելը կարծես հաճույք կստանան դրանից Այսինքն, մեր բանակը կա, մեր բանակը, մեր բանակը լուրջ անելիքներ ունի, բայց զրոից չի սկսում միանշանակ, բացարձակ է զրոն չէ, ու մեր բանակի թե ոքեղ են, թե սպառազինության խնդիրները հնարավոր են շատ արագ լուծել, եթե մենք պետությունով մեկ համապար համակարգված գործընթաց անենք։ Բազմաթիվ անգամներ ասել եմ, որ պետերազմներում հաղթում են ոչ թե բանակները, այլ պետությունները մեր բանակը չի պարտվել ադրբեջանին մեր բանակը երբեք չէր պարտվի ադրբեջանին նույնիսկ սպառնազինության այդպիսի տարբերության դեպքում 2016-ը դրա փայլուն օրինակներ օգոստոսյան դեպքերը դրա փայլուն օրինակներ մեր բանակը պարտվել է 90 միլիոնանոց ตุրքիայի որը նատոյի անդամ է որը բազմաթիվ զինվորական վարժություններ է անցել նատոյական գեներալների մասնակցությամբ հիշում եք երբ որ իրենք առաջին 10 օրը չէին կարողանում որևէ բան հասնել Ադրբեջանում փոխվեց գլխավոր շտաբի պետը, հանեցին ուղակի գլխավոր շտաբի պետին, աշխատանքից հանեցին։ Փոխվեցին հրամանատարները, բոլորին վերեցին այն մասնագետներին, ովքեր նոր էսպարազինության ու նոր մեթոդներով պատերազմoverlineլու։ Այսինքն՝ մեր եթե միայն Ադրբեջանը լիներ, մեր զինվորն էլի հաղթելու էր։ Ցանկացած պարտություն ваты, բայց գիտեք ինչ, պարտությունն էլ պիտի արժանապատիվ տանես։ Մեր զինվորը միանշանակ իրավունք ունի համարելու որ ինքը է սպարտություն արժանապատիվ է դարել որ ինքը չի պարտվել ադրբեջանի ինքը պարտվել է 90 միլիոնանոց նատոյի անդամ ตุրքիային որ ինքը պարտվել է ադրբեջան ներմուծված ահաբեկիչների վարսկանների որ իրեն քաղաքական առումով ար, իռազմավարական գործընկերը պարտադրել է այն ինչ ադրբեջանն է ուզում Թուրքիան ասում է, ասում է ամեն ինչում Ադրբեջանի կողքին եմ ու իրենք չպիտի կանգնեն։ Էրդողան ուղի հայտարարում էր։ Մեր ռազմավարական դորսընկերն ասում էր 7 շրջանը պիտի տաս, մնացածի մասին էլ այդ տվեք այդ դեպքում կը մտածենք փորձենք պատերազմը կանգնի թե չէ։ Էդ նույն բանը իրենք ասել են Ղազանում Սերսարտսյանին, եւ որ Սերսարտսյանը համաձայն է ելել եղ, եղել 5+2-ը դիմե նիկոլ Փաշինյանն էլ է համաձայն եղել, բայց Ալիևը համաձայն չի, չէ՞։ Ասենք այն մարդիկ ով ասում են, որ պատերազմը հնարավոր էր կանգնեցնել ու չկանգնեցվեց, այս լրիվ անլուրջ է։ Պատերազմը երրորդ օրվանից փորձել են անկանգնեցնել, ուղղակի իրենք տեսել են, որ այդ 24 միլիարդը, 22 միլիարդ դոլարը, որ ծախսել են իրենց բանակի վրա, այն աջակցությունը, ինչ ունեն Թուրքիայից եւ Ահաբե Քիչներով, իրենք հաղթելու ռեալ հնարավորություն ունեն ու տարել են ոչ թե մաքսիմում, փորձել են փոքել ոչ թե մաքսիմումը։ ու մեր զինվորը կարած է կարողացել 44 օր դրա դեմ պայքարել։ Հենց դա նշանակում է, որ մենք բանակ ունենք, որ այդ զրո չի։ Բայց ամեն դեպքում Փաշինյանից ինչ որ մի բան կախված է, չի եղել պատերազմը ավելի վաղ դա ثارացելու նույն Շուշիի հնարավոր տարբերակի դեպքում, բայց Փաշինյանն է հրաժարվել, այսինքն կարելի էր ավելի շուտ կանգնեցնել պատերազմը։ Գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ Փաշինյանից պատերազմը դադարեցնելու առումով ինչ-որ բան է գողացված ել։ Բայց նրանք առաջարկել են, չե։ Նա չի համաձայնել։ Լսեք, իրենք իրենք օրինակ, ասենք, ես այդ ռուսական ասասներին, ես կուզենայի այն ինչ որ ասում են Մեդվեդևը, այն ինչ որ ասում է Պուտինը։ Այդ բաները մի հատ տողատակեր են այնքան, իրենք առ այսօր ասում են Այ հայաստանն էլ չի ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Այսինքն իրենք ի՞նչ են ասում ասեն, որ Հայաստանը ճանաչեր Ղարաբաղի անկախությունը, իրենք գալու է են այդտեղ մարտունջեին։ Էս այդ ինչ ձև է, էլի։ Այսինքն իրենք են անընդհատ դեմ ելել, որ Հայաստան որպես Մինսկի խմբի անդամ երկիր իրենք աշտապես դեմ են ելել, որ Հայաստանը ճանաչի, որտեւ եթե Հայաստանը ճանաչում է, բանակցային գործընթացն ավարտում է։ Եթե դու ասում ես այս իմն է, ու վերջ։ Իրքո է դա ինչ բանակցքը։ Ելի ինչ ба, էս էս գիտեք ինչ են, ինչի գլխախոս չես դրել, այսինքն էն որ Ռուսաստանն էլ է պարտվել ու Թուրքիան էսօր մտել է Ադրբեջանտակն հայտը։ Ու իրենք չեն ուզում այդ պարտությունը իրենց վրա վերցնել ու Եզրային գտել են Նիկոլ Փաշինյանին ու հայերին ու ինչ-かし-かし բարտում են մեր վրա։ 14 վայրկյանին կազանում, իրենք ասել են, 5-ը տալիս եք, 2-սն էլ հետո։ Հետո դառավ արդեն 7-ը տալիս եք միանգամից Սերգե Սարկիսյանը։ Ղարաբաղում ազգային ժողովի անդամներին հավակում է, այդ իրենց ազգային ժողովի այսօրվա նախագահի տված հարցաշարիցս եմ ասում։ Ասում է, որ 7 տանկ եւ այլն, այլաս իրենք էլ ասում են ոչ, ասում է ղարս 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 երկը գիտեք չէ Ստեփանակերտ Ստեփանակերտն է քերքելու։ Այսինքն դեռ այն ժամանակ 16-ից հետո, ապա ռուսները Սերգ Սարկիսյանին ասում են, այս 7-ը կամ պիտի 10, կամ Սերսարկիսյանն էլ ասում է, եթե չենք տալի Ստեփանակերտ Ստեփանակերտն են քերքելու որը պسرս արցյանից էլ էլ չի կախված այն ժամանակ տար էս էսը չեր լինի, չէ? Այսինքն էստեղ խնդիրը մի հատ ուրիշ հարցության մեջ է։ Ինչ էիք այդ նայում։ Չկա այդ էդ բլեֆը, էդ դնում են։ Ռուսաստանը 10 օր հետո պատերազմից Լավրովի գլխավորությամբ կանչեց Երակոմ հանդիպման ու ասաց պատերազմը դադարեցնել։ Ական հայտ է, չէ, որ Հայաստանը դադարեցրեց։ Թե մենք մտածում ենք, որ հայերն են բզբզել սկսել են։ Այս սուտ է, չէ? Հայրեն, ընդհանրապես պետք չէր բզբզել սկսել, հայրեն ամեն ինչանում եի որ պատերազմը դա դաธารեր։ Ռուսները անգիր գիտեն որ հրադադարը խախտել է Ադրբեջանը ու շարունակել են, որտեղ իրենց ուրիշ բաներ պետք է Իրենց պետք էր ամբողջ աշխարհին ցույց տալ, այ որթե մեր ձորքերը չմտնեն Ղարաբաղ, այնտեղ ցեղասպանություն ու տեղահանում է, տեղահանություն է լինելու։ Իրենց խնդիրը Ղարաբաղում իրենց ձորքեր մցնելն էր։ Ուղոր աշխարհը չհասեն ինչի էս մտել օտարի տարածք, պետք էր, որ ինքը որևէ ազգի փրկի ցեղասպանությունից։ Հետևաբար Պուտինի ասած, կամ Ռուսաստանի ասած որևէ խոսքի, ես ոչ միայն չեմ հավատում։ Ես սա թեր լուշ պրովոկացիա եմ տեսնում։ Այսինքն կարծում եք, որ իրենց հարկավոր էր, որ 40-44 օր պատերազմը շاؤنակվեր, որբիսի տպապատում։ Իրենց իրենց ձեռնակեր, որ այդ պատերազմը Տեվեր 10 օր ու 10 օր հետո իրենք մտնեին։ Փարկուպատիվ հայ զինվորին, որ 44 օր դիմակայեց, կրրվեց։ Մենք կրրվելով ենք partվել, հետևաբար մեր պարտությունն արժանապատիվ է։ Պրոֆեսիոնալ բանակի ստեղծումը Արցախի օրինակ Պաշտպանության բանակի Ձեվաչապովի կազմավորելով կամ վերակազմավորելով, պարոն Սաքս Ինչ է նշանակում սա քնթիների մասին են խոսում։ Այսինքն, ժամկետային ցինծարայողների համալրման քնթիր ենք մենք լույսում, թե պրոֆեսիոնալ բանակի ստեղծումը լրիվ այլ նպատակ է, է ու հիմա Արցախին հենց դա էլ հարկավոր է։ Մենք իրականում նորից եմ կրկնում, որ հիմա նոր իրավիճակում բացառ զան հրաժեշտություն է սահմանապաշտ զորքեր ունենալը, որովհետև այդ սահմանները երկարել են։ Որոշ ճապանիշերով 420 կիլոմետր այդ ահրելի թիվը այդ սարքամանները ողնելու համար 420 կիլոմետր սարքամանը ողնելու համար Ադրբեջանը հաշվարկի արել ես իրենց մամուլին հետևում եմ եւ իրենց մամուլում իրենք գրել են որ մի հերթափոխի համար այդ սարքամանները ողնելու համար 30000 լրացուցիչ զինվոր է պետք երկու հերթափոխի համար 60000 այսինքն Ադրբեջանը այսօր ուզում է 60000 լրացուցիչ զինվոր որ նոր իրավիճակում այդ սարքամանները կարողանա ողնել մեր ու ադրբեջանի սահմանները նույնն են իրենք էլ հաշվել են նատոյի չափանիշերով ու ի՞նչ չեն արել որտեղ այդ չափանիշները ավելի մարդասիրական են հետեւաբար եթե մենք ուզում ենք մեր զինվորը լավ պայմաններում գտնվի մեզ էլ է 60000 մարդ պետք հետեւաբար ստրուկտուրան պիտի փոխվի իսկ մեր մոտ ինչպես է մեր մոտ գնում են ասենք աշխարազորայինները այս որ նոր կա նոր համակարգը հա որը կանչվում է իրենք կանգնում են 30 օր դու պատկերացու՞մ եք 30 օր դիկերում մնալ։ Զինվորականները փարկասու բանակը 15 օր է փահում, 15 օրը մեկ հերթափոխիանում։ Աշխարհային զորայինը կանգնում է 30 օր։ Այդ մարդկային պայմաններ չի, այդ լավ կյանքից չի, չէ՞ որ 30 օր ենք կանգնում։ Բայց կանգնում ենք, փահում ենք, չէ՞։ Այդ աշխարհազորայինը բանակով է գնում, չէ՞, հետեւաբար մենք բանակ ունենք, այս զրոյից չի, չէ՞։ Մենք կարան կարողանում ենք մոբիլիզացիա անել։ Մենք կարողացել ենք լուրժ մոբիլիզացիա անել պատերազմի օրերին։ Որիշ խնդիր, Անգրագետ ճանաչման դրությամբ այսպեսիներ դարձել որ Հայաստանի Հանրապետության վարչապետը գլխավոր հրամանատար չի պատերազմի ժամանակ, իսկ Արցախի Հանրապետության նախագահը ģերագույն գլխավոր հրամանատար է։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը չգիտի հրագներում պատերազմը պիտի ղեկավարի մի մարդ։ Էդ մի մարդն է որ արագ օպերատիվ որոշումներ է կայացնում որտեղից ի՞նչ տեղափոխել։ Եթե որ էդ էդպես չի, էդ լուրջ խնդիր ես ունենում։ Այո, մենք այդպիսի խնդիրներ ունեցել ենք։ Բայցանել այդ խնդիրները վերացել դավաճաններ մังկալու դավաճանների փնտրտուքի խնդիր, այդ երկիրը պետականությունը ներսից քանդելու ներսից քանդելու ամենակարճ միջոցն է։ Եղբայրս ասում էր, մեր ներսի ժանգը մեզ ուտելու է, մեզ ջանդամը երկիրն է ուտելու։ Ու էտ անում են մարդիկ, ովքեր պետության ղեկավարներ են ըգել ու հասկանում են, թե այդ խնդիրն ինչումն է։ Այդ չի կարելի մտնել այդ դաշտ, այդ դաշտը հետոyի համար է այդ վերլուծելու համար է Հիմա Դավիթ Տոնոյանի այդ հայտարարությունը որ Խոչնդոտներ են եղել այդ ուղացիկ կառավարման հետ կապած շատերը մեկնաբանում են այնքեր որ նա փորձում է արթարանալ այսինքն կողքի իր վրայից մի կողմ գցել ասել որ Խոչնդոտներ են եղել եւ չեն կարողացել հստակ կառավարում իրականացնել դուք ինչ կասեք Որ Խոչնդոտներ է ս համանդրությամբ կան թե չէ ցանկացած դրամա բանող մարդ պիտի նայի կան թե չէ Հայաստանի պաշտպանության նախարարը կարող է Ղարաբաղի մշտականության բանակի հրամանատարին հրանակտար որ ես գործողություններն արեք թե չեր կարող, բարոժ մեջ չեր կարող, պիտի էտ աներ գլխավոր շտաբի պետը հայաստանի հանրապետության վարչապետը որպես գերագույն գլխավոր հրամանատարով էստեղ կոչերանում զորակոչի եւ այլի ի՞նչ իրավունքներ ունեն այնտեղ միջամտելու ուներ թե չուներ այս խնդիրները հարցած չեն արայիկ հարությունյանը Ղարաբաղի ᱥահմանադրությամբ իրավունք ուներ Ինք ուղի ուներ, հա տաղու, ինքը ուղիղ իրավունք ուներ հրանտնել որովհետև ինքը գերագույն գլխարժանատար Հայաստանի Հանրապետությանը ոչ պաշտպանության նախարարը ոչ Օնիկ Գասպարյանը նույնպես որոշակի առումով հիմա այդ ասում են նախքին պաշտպանության նախարարը կամ ով ուզում է ասում է մենք որเปս մարդ պիտի նայենք կա՞ս այդ կարգի խնդիր թե՞ չկա ինքը ուղակի արդարանում է իր մեղքի բաժինն ունի թե՞ չունի մեղքի բաժին ունեմ բոլորը այդ մեղքի բաժինը մեզանից մեզանից Յուղական ճուրը, յուղական ճուրը պիտի իր մեջ կրի Ղարաբաղյան նախքին պատերազմի այն հաղթանակները տարած, այդ այդ զինվորի, այդ զոհվածի ողորշակի մասնիկը։ Ես ինքս մեջ մի քիչ Վազգեն Սարգսյան եմ կրում։ Ու ամեն մարդ իր մեջ մի քիչ կրում է։ Այդ մի քիչ կրածը ի՞նչ է ուսում։ Մենք էս ուղությամբ մտածում ենք ուզում է արթարանալ, ուզում է ինքն իրեն պատժել։ Ես տպավորություն ունեմ, որ ընդհանրապես ամբողջ պատմության ընթացքում մեր ժողովուրդը գնացել է պատերազմների, հետո պատերազմից հետե է եկել անկախ նրանից հախտել է թե բարձվել է, ինքն իր մեջ դավաճաններ ու ծնամի է մանեկել ու ինքը սկսել է ինքն իրեն ոչնչացնել, ինքն իրեն սփանել։ Դավաճան բարը դարձել է հայ ժողովրդի ամենասիրելի բարը։ Առանց այդ բարի իմաստ ու խորությունը հասկանալու ու այդ բարը դնելով պիտակավորելով փորձում են առաջ գնալ ու քանդում են երկիրը։ Այսինքն, այս ես խոսակցություններից դուրս գալը պետք է։ Այսօր դրա ժամանակը չի։ Այսօր մենք մի այնպեսի իրավիճակում ենք, որ խնդիրները այլ կերպ է լուծել պետք։ Աշխարում շատ երկրներ կան, որոնք շատ ավելի ծանր պարտություններ են կրել, շատ ավելի բարդ իրավիճակների մեջ են եղել։ Ճապոնիան, Գերմանիան, Գերմանիայում ընդհանրապես 5 միլիոն մարդու նացիզմի տեմ դասիրակության էին տանու։ Ոd է դասիրակությունը ոչ միայն որ դուք մարդաշpan ու վատազgek, դուք իրավունք չունեք որևէ մեկի աճկերին նայելու, որտեղ դուք սpanել եք, 젯 նայ տեսեք ձեր ղեկավարներն ովեն։ Իրենց նաև պարտադիր գործնական աշխատանքի են տանում։ Իսկ այդ գործնական աշխատանքը գիտեք որն էր։ Իրանք պիտի են որ եղբայրական ղերեզմաններ կար լեհեր եւ այլ ուկրաինացիներ հանային այդ մարմինները ուղարկեին իրենց երկիր։ Բայց այդ երկիրը միանգամից 35-40% տնտեսականաճ ունեցա վոդկի կանգնեց։ Այդ մարշալի ծրագիրը չէ, այն մարշալի ծրագիրը Բելգիային էլ էին տալիս, չգիտեմ, Ֆրանսիային էլ էին տալիս, նրանց արժը 4-5, 8% էր, այդ ուրիշ խնդիր էր։ Մենք կարող ենք, թե չենք կարող։ Մենք կարող ենք մեր գումարը, մեր փողը, հա, բանկի համար փողը պետք, սպառազինության համար փողը պետք, կրթության համար փողը պետք, գիտության համար փողը պետք։ Այդ փողը որտե՞ղից մենք կարող ենք այդ փողը ստեղծենք։ Մենք կարող ենք մեր աշխատանքով արդյունք ստեղծել։ Ես իհարկե կարծում եմ, որ կարող եք։ Դրա համար ծրագիր է պետք։ Պետական լիդեր են, վերենկայում խոսում են, թող ծրագրից խոսեն։ Խնդիրը դրանեն փոխենք Նիկոլ Փաշինյանին ամենիշք փոխվի, չի փոխվի։ Ես նույնիսկ Փաշինյանի մնալը նշանակում է, որ մենք շուտով պետականություն ենենք կորցնելու։ Սովորական բան եմ ասում, շատ սովորական բան։ Տեսեք, գերիների թեմաներով անդադ խոսակցություն է, չե՞։ Էս գերիների թեմայով ի՞նչ է արվում։ Ամբողջ աշխարհը պահանջում է Ալիևից Գերիներին բաց թողնել։ Գերիները պահելը շատ ծանր գործ է։ Կա ժเนվյան կոնվեկցիա, որը հստակ ասում է անկախ նրանից պատերազմից հետո է, այո, չի։ Ռազմական գործողությունների արդյունքում, հակադրության արդյունքում, որևէ տարածքում հայտնված զինվա ջոկատները ռազմագերիներ են։ Հետևաբար, այդ հետ մարդկանց պիտի բաց թողնել։ Ալիևը բաց չի թողնում, հակադրվում է ամբողջ աշխարհին։ Ինչի համար՞ որովհետև ինքը տեսնում է որ գերիների խնդրով այդ սահմաններին ցուցանակ դնելու խնդրով ինքը Հայաստանի ներքաղաքական կյանքի վրա լուրջ ազդեցություն է ունենում։ Այդ Հայաստանի իշխանություններին ավելի է թուլացնում, որ իր ուզած ճանապարհները, ինչ այսօրին երրորդ կետով ուզում է, իր ուզած քննիռները լուծելու համար։ Հետևաբար Հայաստանի իշխանության, Հանրապետության իշխանության Նիկոլ Փաշինյանի ինդեմությունը, այսօր Իլհամ Ալիևն է։ Այս 17-ը ի՞նչ է տա ինդեմությունը։ Իլհամ Ալիևն է, Իլհամ Ալիևը է այտ օգտագործում է, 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 է հայաստանի իշխանության դուլացնելու համար։ Եթե հայաստանի իշխանությունը Նիկոլ Փաշինյանն է, Սոգոմոն Իմաստունն է, է չգիտեմ, Գագիկ Ծառուկյանն է կամ Վանեցյանն է կամ ով է։ Էդմոն Մարուկյանն է, այս պարագայում էլ Իլհամ Ալիևը այդ մեխանիզմն օգտագործելու է։ Եթե որ գիտեք այդ թեման խոսում են ու բարձրացնում են, ասենք, այն նոր քաղաքական կյանք մտած մարտի կամ souverain mart-ը, այդ իմ համար հասկանալի է pues petutsyan arachi dem k'egats martov drosh zinanishan en er nerkayatsrel hayastani es teman khosume zarmanumes enker vagh adu lin es etku dem chi oktagortselu inch'i barekam ek a gone gerineri hartsum hayastani khagakakan dashta piti qarogana miakam linel irenk khntir en testum dranum asumen vor partsvats r'ekavare drahamana harts'i chi qaroganam duts'ek yete ch'linel pashinyan an mi guts'e moskvayi amsi 11-in drivail tught dem tay kam chtayn Իսկ քանդին ընենք հենց Փաշինյանի մեջ են տեսնում, Պարոն Սարգսյան։ Այսինքն ոնց, եթե իրենք, այսինքն ինչ պիտի անի Հայաստանի Հանրապետության իշխանությունը գերիներին հետ վերելու առումով, որ Ալիևը որպես քաղաքական լծակ է չօգտագործի։ Դուք ասեք, կա որևէ բան, որը անում է Ալիևն ասում է, ի՞նչ է քաղաքական լծակ չեմ օգտագործելու։ Այսինքն քաղաքական լծակը օգտագործում նրա համար, որ բանին Նիկոլ Փաշինյանին հանեմ, beren, չգիտեմ, Սողոմոնի Մասունի դրա համար։ Ինքը քաղաքական լծակը ուղղակորցում ու ու անկախ դրանից, թե ով է այսօր Հայաստանի իշխանությունը իմ ասածը սրանում է։ Եվ իրենց ասածը այս տ්‍රամաբանությունը չի դիմանում։ Որ եթե Նիկոլ Փաշինյանն է, թե ով է, ամենաամենաអន្ទ្រያឡា, ամենաամենաឡាវը, եւ նույնը Աលիևը mer բਾਰੇកամը չու հետ օգտագործելու է։ Աលիևին ձեռնա tụ չի ուժջ Հայաստանը։ Իսկ Հայաստանի իշխանությունը Նիկոլ Փաշինյանից ավելի շա քան գերիների ու զոհվածների անհետ կորածների հարազատներից երկրորդ ամենաշահագրգռված մարդը, որ գերիների հետ վերադառնան, այդ Նիկոլ Փաշինյանն է։ Միբարս, որտեվ իր քաղաքական շահերից ելնելով, որտեվ այդ իր Իրաքիլեսյան գարշապարն է, ինչն էլ օգտագործում են այս իշխանությունները դրա դեմ, իշխանության գալու համար, որովհետև իր քաղաքական թիմի մնալու սեփական շահերից ելնելով, ես չեմ ասում որ մարդկային բանը չկա, բայց առաջին հերթին ի մոտ մարդկայինն է։ Իմോട് խաղակականը չկա, ես դրա պատասխանատվությունը չեմ կրում։ Իր մոտ բացի մարդկայինը սեփական շահակ է, ինքն իր իշխանությունն է, պահում։ Դրա համար ինքն ամեն ինչանում է, ինչ պիտի անի։ Այն ինչ ինքը պիտի անի,անում է մաքսիմում։ Այն ինչ մենք պիտի անենք, ալիևի ձեռքի գործիկը չդառնանք։ Մենք էլ չենք անում։ Մենք zev չենք գտնում ասելու որ գերիների արժում մենք միակամենք հայաստանի ցանկացած իշխանության դեմ, թեկոս ընդի մադրիդին լինելով։ Այ մնացած քննդրական հարցերով քննադատում ենք Նիկոլ Փաշինյանին ոչ ավելի։ Չի, բայց բանակի ու գերիների հարցերով, սոմանային հարցերով մենք չպիտի մտնենք այդ բալեմիկայի մեջ։ Եթե ուզում եք, որ Ալիևը հետ կայլանի, սրանից པարզ է, բան, այս բացատրելու էլ չի։ Այս պարզից պարզ է, այս այս քարակարակականության կաղ, մեջ այն առաջի դասարանի բաներն են։ Ու եթե մարդիկ էլ չեն անում, ուրեմն իրենք էլ շղաղադիտական առումով են անում։ Մեկ այլ առիդկա արդեն քննադատելու ներկայի իշխանություներին, քանի որ սահմանները բացվել են Ռուսաստանի հետ։ Եվ մարտիք իրենց արտագնա աշխատանքի ընթացքում նա դիմադիզներն ասում են, տեսեք, ահռելի չափով արտագաղթը սկսվեց։ Սրանք արդարացված են։ Գիտեք, հետեվալ բանն ասեմ։ Արտագաղթ Հայաստանում միշտ է եղել, բայց մենք պիտի նայենք, թե այդ միշտ ինչի է եղել։ Մարտիք այսօր ինչի են ուզում ըլքել Հայաստանը։ Առաջին պատրվակ՝ պատերազմող երկիր է, և պատերազմ նորից կարող է լինել եւ իրենք ուզում են որ իրենց երեխաները չկմասնակցեն չկ, այդ պատերազմին, չէ? Հսա լուրջ պատրվակ է, չէ, երեխայի մասին մտածող մարդու համար։ Ո՞վ է ավելինանում, որ այդ մարտիքը այդ ուղությամբ մտածեն ու գնան։ Ելի նույն են մարդիկ, ովքեր ասում են ամենից շատ վատ է, վաղը պատերազմ կլինի, այ հեսա միս օրը սկսելու եմ, միս օրը մեղրին ենք տալու, այն միս օրը չգիտեմ, ես իմ ինչ ենք տալու, էս իշխանության կա իշխանության հետ, պարոնսեր։ Դուք եք մտածում որ միայն անդիմադիր դաշտի այդ բողոքների պատճառով։ Դիք բողոքները ես ինքնաբերպես անդիմության բողոքեր, ծույցեր անելուն, իշխանության դեմ տեսակետներ ասելուն միանշանակ կողմ եմ։ Իմ ասած տեսակետները իշխանությունների ավելի դեմ է, քան իրենց ասածը։ Ես լուսումներն եմ ասում։ Մենակ մեղադրելով ես ես չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանին փոխելով այլևս Հայաստանում արտագաղթ չի լինի։ Ես ասում եմ արտագաղթը ուրիշ արմատ ունի։ Նիկոլ Փաշինյանը չի ո՞վ ուզում է լինել, այդ արտագաղթը լինելու է, եթե մենք չնայենք այդ արմատին։ Իսկ արմատը հետևյալում է, որ մենք ամեն օր վախեցնում ենք մեր ժողովրդին։ Տեկուզ իշխանությունները, որ վաղը ավելի vaťելինելու։ Իշխանությունը ելի սեփական իշխանությունը պահելու համար, ասում է՝ վաղը լավ է լինելու։ Մենք վախեցնում են։ Ես չեմ ասում մենք իրաթիսությունից կտրվենք։ Բայց մենք այդ վախեցնելու, մենք 1000 անգամ արդեն հանձնել ենք Տիգրանաշենը։ 1000 անգամ, այն մարդիկ, ովքեր հանձնել են, ոչ մի պատասխանատվություն չեն կրում։ Որ այդեղ ապրող մարդ կանց գիշերով ցնցման մեջ չեն 빠ել։ Ոչ մի պատասխանատվություն զրո ասել են իրենց օգուտեր թող թո իշխանությունը հայոյ է թող հայոյ են ոչ իշխանությունների պաշտպանը չէ երկրորդ խնդիր ինչի համար են մարդիկ լքում էս երկիրը աշխատանք չունենալու աշխատանք աշխատատեղ ստեղծելու խնդիրն է զբաղվածության խնդիրը այս երկրի համար մեկ խնդիրն է բոլոր իշխանությունների ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի սկսած մինչև Նիկոլ Փաշինյան մարդիկ գնացել են այս երկրից գնացել են ինչի որտեվ աշխատատեղ չկա ինչի աշխատատեղ չկա որտեվ պետությունը համարում է որ այդ իր խնդիրը չի Սովորական օրինակ ենեմ արժունաբերության մասով անդադ խոսել եմ ու ասել եմ որ հիմնական լուրջ աշխատատեղեր ու փող ապահովող ոլորտը այդ արժունաբերությունն է որ ցանկացած ցյուղացու ընտանիքում մի հոգի պիտի արժունաբերությունում աշխատի որ ամենամյա աշխատավարձ բերի որտեղ ցյուղցին իր փողը աշխանն է ստանում իսկ ոչ միայն այդ ամենամյա ապրել է պետք բանկերն մտնում են մնում են այդ վարկերի տակ հիմի մեր բնակչության 70%-ը ցյուղատեսյալ մեջ է մենք գյուղատեսական նախարարություն չունենք քննադատում եմ իշխանության իրենցից որևէ մեկը գյուղատեսական առումով քննադատել է իշխանության մեր գյուղացիների 70%-ը վաղվա գառնանային աշխատանքներին պիտիե մասնակցի ի՞նչ ծերմացու է գնելու թուրքական ծերմացու որը չգիտի կծալի չի ծլի լավ կարող սելեկցիա կենդանիների անում է թե չի անում չկա որևէ բան որ այդ անի այսինքը ցանում է լոլիկը դեռ չկար մրած միանգամից փչանում է Խնդիր, ծրագիր ունենք էս առումով, թե ոչ, չունենք։ Ինչ ծրագիր է որ ես առաջարկում եմ։ Ես մշտապես ասել եմ, որ մեր երկիրը պիտի մտնի ամենաթանկ շուկաները։ Մենք պիտի արտադրենք ամենաթանկ ապրանքը։ Ցանկացած պատերազմից հետո, նույնիսկ Եվրոպայում, ցանկացած պատերազմից հետո համար մեք խնդիրը դառնում է սնունդը։ Մարդիկ սկսում են հասկանալ, որ կարող են հերոստացություն չառնել, մեքենա չվարել, բայց ուտելիքը պիտի ուտեն։ Եվրոպայում պատերազմներից հետո նույնիսկ այն պատժգամների փոքր ցաղիկների տեղը որ կար, այդտեղ բանջարեղեն է ինց են անում։ Այստեղ էլ կարող է այդպես լինել։ Հայաստանը պիտի արտադրի ամենալավ գյուղմթերքը ու վաճառի ամենաթանկ շուկաներում։ Մենք դրա հնարավորությունն ունենք, որտեղ մենք լավ արև ունենք, լավ հող ունենք։ Մենք ի՞նչ ենք անում։ Մեր հողը պատարտացնում ենք ազոտական պարտանյութերով, որոնց մեջ այնքան տոնա որ նյութեր կան։ Գնում ենք ամենաթունավոր քիմիկատները, ամենա, այն որ ամենաայժանն է, է մնացել էն արդեն օգտագործելու չի, մեր գյուղացին էլ փող չունի, վարկով է աշխատում, առնում է ամենաայժանը։ Ու մենք էլ ուտում ենք։ Հետևաբար մեր այդ արտադրանքը արդեն անգամ Ռուսաստանը չի ընդունում։ Որտեւ ասում էս թույն է որ բերելես, էս կու լոլիկը։ Մենք պիտի դուրս գանք դրանից, ինչպես դուրս գանք։ Ես շատ པարզ օրինակա, կարող եմ ասել։ Կա Օհանյան Աշոտ անուն ազգանունով Միգրիի նախկին բնակիչ, այսօր Երևանում բնակվող Մարտ, որին ես լավ ճանաչում եմ, ինքը ինձ ուղարկել է իր արած աշխատանքը, որը արտադրում է բիոհումուս, որը փոխարինում է այ այդ ազոտական պարտանյութերին։ Իմոտ Իմ գրասենյակ ստացություն եկել է Մարտկին, որը աֆրիկյան երկրներում զբաղվել է դրանով, որը ոչ միայն բիոհումուսի արտադրության խնդիր է դնում, այլ խնդիր է դնում, է, որ ամեն ընտանիք ինքն իր բիոհումուսն արտադրի։ Իր գոմախը, իր կերակրուի թափոնները եւ այլը։ Եվ դրանով պատահտանի սեփական հողը։ Ու եթես դրանից մի բան էլ ավել կմնա, պետությունը կգնի այդ։ Ու այդ գինը ավելին է, քան ինքը այդ գոմախը այրում է։ Իրեն ձեռնատու կտա այդ բիոհումուս ստանալ, քան սակել այդ գոմախը ճորացնել ու այրել, որով նաեւ էկոլոգիան այռ է։ Ու դրանալ ի՞նչ է պետք։ Պետք է հերոստատեսությամբ հնարավորություն տալ, որ այդ մարդկանց կը քրտեն։ Որդ մարդկանց բացատրեն, թե այդ ինչպես պիտի ցարքեմ որ գարշահոտություն չլինի, որ այդ ворթերն առաջանա, ինչպես է այթ օգտագործել։ Եվ այդ մարդիկ այդ կան են, հետո էս խմին լիցենզիա տալու հնարավորություն տալ, որ էս մարդիկ լիցենզավորվեն, որ այդ մեթոդով են անում, որ իրենց ավելացած բիոհումուսն էլ առնեն։ Բարձր քմթիրը։ Բացարձակ ոչ, ով է զբաղվում։ Ոչ մեկ, որովհետև չունեն գյուղատեսական նախարարություն։ 70%-ով զբաղվածության քմթիր ունենք լուծելու, բայց գյուղատեսական նախարարություն չունենք։ 1000 մի անկապ բաների վրա փող ծախսել ունենք, էլ չունենք, իշխանությանն է ասում։ Հիմի այդ անդիմություն 17-ից որևէ մեկ էս ուղությամ քննադատել է։ Ինչի քննադատել ոչ։ Անդիմությամ տնտեսության առումով որոշակի խոսակցություններ, թեմաներ տարել է Գագիկ Ծառուկյանը, որը ասել է, որ բիզնեսը իր հոտարությունից ելնելով ասում է՝ մարդը ինչի պիտի գա Հայաստանում գումար դնի, չէ ճիշտ է ասում։ Եթե վրաստանում հարկերն ավելի ցածր են, էներգետիկան ավելի էժան է։ Հայաստանն էլ պատերազմող երկիր է։ Դուք էիք դի ਐմփիսի պայմանները էստեղ-ստեղ ստեղծես, ստեղ, ստեղ որ ինքը ղերշահույթ ունենա, որ ինքը կարողանա գալ էստեղ գործ դնել ու հասկանալ, որ ինքը ռիսկեր տանում է, բայց իր դրա զգումարը 3 տարում կանի։ Իսկ Վրաստանը պիտի հանի 6 կամ 8 տարում, այդ դեպքում ինքը գա։ կան. Մենք անում ենք էդ, մենք չենք անում էդ։ Մենք չենք նայում նույն Գերմանիայի, նույն Ճապոնիայի հետ պատերազմի ան փորձը ինչ արեցին։ Խոսում են այդ թեմանի վիճի, ասում են հնարավոր է, այո, հնարավոր է, հնարավոր է, այո, հնարավոր է։ Է ո՞նց է հնարավոր։ Հենց հնարավորն ասեք։ Ամեն մեկ իր պաշտոնավարման ժամանակի ձեռքբերումները ցուսանիշ դարցած բարձրացնում է, ու որոմե մեկը չի ասում, որքա պաշտոնավարման ժամանակ արտագախտ ելել է, որ բանը կը չի սպառազինվել, այս չի եղել։ ու ամեն ինչ բերել մի մարդու վրա բարդել ու ասել, որ ինքը գնաց ամեն ինչ լավ է լինելու։ Եթե պես ինչ չեք համոզի։ Դեք ընտրողին էլ չեք համոզելու։ Պիտի ասեք ինչպես է կանելու, որ լավը լինելու։ Պարոն Սարգսյան, եթե ընտրությունները ամեն դեպքում տեղի ունենան եւ մարտիկ եւս մեկ անգամ որպես Նիկոլ Փաշինյանի աջակից հանդես գան, ե... ե... այսինքն մեծամասնությունը Նիկոլ Փաշինյանին իր ձայնը տա, սա մի կողմից չի լեգիտիմացնելու մեր Արցախի կորուստը, այսինքն եթե մարտիկ Եվ ես մեկ անգամ ցանկանում փաշինյանի տեսնել իշխանության։ Սա չի նշանակում, որ իրենք իրենց համար նորմալ է Արցախի կորուստը։ Ոչ, բացարձակ դա չի նշանակում։ Բացարձակ դա չի նշանակում։ Այսինքն՝ դուք ուզում եք ասել, որի սկզբան է կարելի է Նիկոլ Փաշինյանի գործերը դնել ադարան ու Իրան մեղադրել, իրեն մեղադրել Արցախը կորցնելու համար։ Ու ես այս ենթասյակը ինչեմ։ Եկրորդ ես այս ենթասյակին եմ, որ Ժողովրդավարությունը միգուցե ամենալավ տարբերակը չի, ոչ միゃք տարբերակ չն է։ Եթե ես կամ դուք, ես իհարկե Նիկոլ Փաշինյանին անցարձան կամ դուք, էլ չեմ տվել, այս անգամ էլ չեմ տալու ու Նիկոլ Փաշինյանի հետ դաշինքով չեմ գնալու։ Ու ինձ ու իզուր են ինձ այդ ենթատեքստում նայ, որտեղ ես աշխարհակաղակական այլ մտեցումներ ունեմ։ Ես Պուտինից դաբրո չեմ ստանում։ Բայց եթե ես կամ դուք գնում ենք մեր քվեն տալիս ենք Նիկոլ Փաշինյանին, որով է մեկը իրավունք չունի, կամ ով է այն մարդը, որ մեր փոխարեն պիտի որոշի, որ ժողովուրդը սխալ է անում, որ կվեն դալիսա նիկոլ պաշինյանին։ Ու մեր փոխարեն ինքը որոշի, որ այդ նշանակում է Արցախը տվել ես, ուրեմն դու չպիտի որոշես, ժողովուրդ։ Որոշողը այ մենք ենք, մենք խելոք ենք, մենք համարում ենք, որ ինքն է տվել, ուրեմն որոշողը դու ես, դու որոշես։ Քես չի հասնում որոշել, որտեղ դու սխալ ես որոշում, որտեղ ճիշտ են մենք ենք, Ձեր ճիշտը տեսել ենք։ Էդ այդ Ելի վերջացնելով, ասեմ եղբորս խոսքերը։ Եղբայրս ասում էր, որ այս երկիրը բարերով սիրելու երկիր չի։ Հերիք է խոսեք։ Հերիք է բարեր ասենք։ Մտածել է պետք ու ամեն մեկս մեր տենում մեր գործն անենք։ Հերիք է իրար ողադրենք։ Հերիք է քաշքացի ժանգով իրար սփանենք։ Հերիք է քնենք, արթնանանք որևէ մեկի մահդուզենք։ Ամեն մեկը դի ինչ որ բանում կարող է պիտանի լինել։ Ինչ որ բանում այդ ամեն ինչին կարադառնամ պատմաբանները, կասեմ, որներ լավ, ինչներ լավ, երբեր լավ։ Ինչու՞ մեր քաղպաշտոն ավարման ժամանակը լավ, ինչու՞ մեր vaťը։ Ինչի հետևանքեր էսօր vann-ը։ Այսօր մենք ուրիշ խնդիր ունենք։ Այսօր այդ գզվրտոցի խնդիրը չունենք։ Այսօր համախմբան խնդիր, խնդիր ունենք։ Բանակը պիտի վերաձևենք, վերափոխենք։ Անդրաժեշտություն է Արցախի բանակը նույնպես։ Քաղաքական կյանքը վստահությունը պիտի ավելացնենք, այդ վստահությունը պիտի ավելացնենք ոչ թե փողոցներում իրար հայհոյելով, իրար ծեծելով, դռներ ջարդելով, կառավարության շենքեր գրավելով, այլ եղած միակ ժողովրդավարական տարբերակով, ընտրություններով։ Կարողացեք այնպեսի քարոզարշավ անել, որ ժողովուրդը գա ձes քվետա։ Քաղաքական իրավիճակը հարթելու, քաղաքական լարվածությունը իջեցնելու միակ ձևը դա է, երբ որ ժողովուրդը տեսնում է, որ իր քվեյով իշխանությունը ընտրել է։ Եթե իր քվեյով իշխանությունը կլինի կլ Նիկոլ Նի Փաշինյանը ու դրանով քաղաքական իրավիճակը կհանգստանա։ Ուրեմն դրանով պիտի ան հանգստանա։ Եթե իր քվեյով իշխանությունը կլինի կլ Գագիկ Ծառուկյանը կամ Էդմոն Մարուկյանը կամ չգիտեմ երրորդ մի նոր ձևավորված կամ նոր միավորվող ուժ կլինի նա, ու ժողովուրդը իրեն կվստայի, ուրեմն դրանով քաղաքական կյանքը կհանգստանա։ Հակառակ դեպքում չի հանգստանալու։ Եթե որևէ մեկը այնտեղ նստած արդեն megavor en որ որոշել, միապել որոշել է թե դահիճն ով է, այդ դահիճը երբ պիտի գնա ու ով ինչպես պիտի անի ու ո՞նց պիտի անի ու դրանից պիտի ծնցություն լինի, էսի լուծում չես կարի դարը։ Աստեղ քաղաքականություն ու քաղաքագիտություն չկա։ Այս մարդկանց խղճել է պետք, խղճալ է պետք միանշանակ։ Շնորհակալ եմ զրույցին։ Զրուցակիցը Սարամ Սարգսյանն է Հանրապետություն զրուցակ, Կոսացության ղեկավարը։ զրուցա�